ռացիոնալ մտածողություն, պարզ քայլեր, բարդ հետևանքներով եւ ռազմավարության նրբությունների բացառիկ ընկալում։ Շախմատի աշխարհի 9-րդ չեմպիոն Տիգրան Պետրոսյանի ծննդյան 90-ամյակին Նյումեգը ներկայացնում է լեգենդար գրոսմաստերի վերջին հեղինակային գիրքը։ Ստեղծագործություն, որը դարձավ շախմատի հիմքը, գիրք, որը սովորեցնում է մտածել քայլանելուց առաջ եւ բացում է բարձրագույն վարպետության գաղտնիքները։ Գահերի խաղը, Տիգրան Պետրոսյան, ինչպես հաղթել շախմատում, նախագծի հովանավոր, Շախմատի Հայաստանի Ֆեդերացիա։